աշխարհի ամեն ոլորտում մենք ունենք առաջամարտիկ հայ եւ գրեթե չես կարող տեսնել Հայաստանից դուրս մարդ հայ, որը աղքատ է ապրում։ Սա ցույց է տալիս, որ խնդիրը ոչ թե մեր ազգն է, այլ խնդիրը մեր կառավարությունն է եւ ճիշտ կառավարումն է։ Ես կարծում եմ, որ օգտագործելով Սփյուռքի պոտենցիալը, մեր չեմպիոններին, բիզնեսի, չեմպիոններին գիտության մեջ, չեմպիոններին սպորտի եւ բոլոր ոլորտների անվտանգության, մենք կկարողանանք հասնենք այն արդյունքի, որը հասավ այն երկրները, որոնք օգտագործեցին իրենց Սփյուռքի ամբողջ պոտենցիալը։ Պետք չէ Հայաստանը սահմանափակել մի քանի ազգանվան շուրջ, պետք է բացել դռները, Սփյուռքին տալ հնարավորություն մասնակցել Հայաստանի կառավարման մեջ, եւ դա կբարձրացնի մեր նշաձողը ավելի եւ ավելի բարձր։